Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, հարցս ուղղում եմ կրթության, գիտության, սպորտի և մշակույթի նախարար Տիկին Անդրեասյանին։ Տիկին Անդրեասյան, օրեր առաջ Երևանի թիվ 100-ին ավագ դպրոցի աշակերտները բաց դասի շրջանակում ազգային ժողովում էին, հանդիպեցինք երեխաների հետ և հանդիպման ժամանակ, հետաքրքիր զրույցի ժամանակ աշակերտներից մեկը հարց բարձրացրեց հենց իրենց դպրոցի հետ կապված, տեղեկացնելով, որ վատ պայմաններում են սովորում, դպրոցում անհրաժեշտություն կա վերանորոգման խնդիր։ Ես խոստացել էի աշակերտներին, որ կճշտեմ ինչ-որ ծրագիր կամ ինչ-որ բան կա նախատեսված դպրոցի հետ։ Խոսեցի վարչական շրջանի ղեկավար Սերոբ Սարգսյանի հետ, նա նշեց, որ իրոք անհրաժեշտություն կա և ինչ-որ ծրագիր եղել է նախատեսված և ընթացքի հետ կապված չէր իմանում, ամեն դեպքում որոշեցի հարցս ուղղեմ ձեզ, շնորհակալություն, եթե ինչ-որ մի բան կա, ասեք։ Հարցին կպատասխանի նախարար Ժաննա Անդրեասյանը։ Շնորհակալություն հարցի համար, իհարկե մենք տեղեկացված ենք դպրոցի վիճակից, ավելին դպրոցը ներառված է դպրոցաշինական ծրագրերում և մեզ համար առաջնահերթություն է, ուրեմն որպեսզի դպրոցը բերվի պատշաճ պայմաններով արդիական են միջավայրը ստեղծենք, որը որ 300 դպրոցների ծրագրով սահմանված է։ Մենք այստեղ ունենք որոշակի իրավական հարցեր և բոլորովին վերջերս եմ հենց այս դպրոցի հետ կապված առանձին խոսակցություն ունեցել նաև քաղաքաշինության կոմիտեի ղեկավարի հետ, ով որ տեղեկացրել է այդ խնդիրների լուծման ընթացքի մանրամասներից, կարող եմ այս պահին վստահեցնել, որ հարցը մեր օրակարգում է, դպրոցը ներառված է դպրոցաշինական ծրագրերում և առաջիկայում հուսով եմ, որ կկարողանանք այստեղ առաջընթաց ունենալ և արդեն բուն իրականացման փուլ մտնել։ Միևնույն ժամանակ պետք է նշեմ, որ հատկապես քաղաքային բնակավայրերում տեղակայված դպրոցների պարագայում շատ հաճախ ունենում ենք նաև օրենսդրական խնդիրներ, որովհետև մենք գիտենք Երևան քաղաքում օրինակ կան մի շարք դպրոցական շենքեր, որոնք շատ վատ վիճակում են գտնվում և երբ որ փորձում ենք մոտենալ այդ շենքերին և այդտեղ օրինակ վերակառուցել կամ նոր շենք կառուցել, պարզ է դառնում, որ այս պահին մեր գործող նորմերով հնարավոր չէ այլևս այդ տարածքում տեղակայել այն դպրոցը, որը ուրեմն կարողանա ծառայել այդ թվով երեխաների կրթությանը և այստեղ նաև քաղաքաշինության կոմիտեն նախաձեռնել է նորմերի որոշակի փոփոխություններ, որոնք կարող են էապես հեշտացնել Երևանում և նաև այլ խիտ բնակեցված քաղաքային բնակավայրերում, որտեղ որ մենք ունենք տարածքի խնդիր դպրոցների վերակառուցման համար այս խնդիրները լուծել և այդ լուծման տարբերակներից մեկը դպրոցների հարկայնության վերանայումն է, այս պահին մենք գործող նորմերով ունենք սահմանափակում, որ 3 հարկից ավելի բարձր չեն կարող լինել դպրոցական շենքերը, հասկանալի է, որ որոշակի նաև սեյսմակայունության և այդ տրամաբանության մեջ ժամանակին ուրեմն ընդունված որոշումներ են, սակայն տեխնոլոգիական զարգացումը բերել է նրան, որ հնարավոր է ավելի բարձր հարկայնության պարագայում ապահովել ուրեմն անհրաժեշտ անվտանգության և այլ նորմատիվ պահանջները, ինչը հնարավորություն կտա, որպեսզի մենք նաև կարողանանք այս շենքերի մասով ունենալ ճիշտ լուծումներ և ներկայումս այս փոփոխությունները շրջանառվում են ու կարծում եմ, որ այդ փոփոխությունների հաստատումից հետո մենք կկարողանանք ավելի մեծ ծավալով որոշումներ կայացնել հենց քաղաքային բնակավայրերի դպրոցների վերակառուցման մասին, որտեղ թյուր պատկերացում ունենք, թե կներեք քաղաքի դպրոցներում ամեն ինչ նորմալ է, իրականում այդպես չի, այնպիսի դպրոցներ ունենք, որ շենքեր մտնելով ուղղակի սարսափում է։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն։